Ողջույն, նոր ու հետաքրքիր տեսարժան վայրերի, հնամենի հուշարձանների և պատմական կոթողների որոնումներով եթերում ձեզ հետ է պատմության վկաները հեռուստանախագիծը։ Հաճախ է պատահում, երբ տարիներ շարունակ ապրում ես մի բնակավայրում, սակայն այդպես էլ լիարժեք չես կարողանում ծանոթանալ քո հարազատ երկրամասի հմայքներին։ Կարծում եմ մեզանից շատերը կհամաձայնեն, որ Դիլիջանը Հայաստանի ամենաչքնաղ անկյուններից մեկն է։ Պատմական հնավայրերը բազմաթիվ են, սակայն այսօր կներկայացնենք միջնադարյան Հայաստանի կրթական և մշակութային հզոր կենտրոններից մեկը՝ Գոշավանքը։ Իսկ մինչ այդ մի փոքր կանգ առնենք Դիլիջանում։ Հին Դիլիջանի ճարտարապետության ու մշակույթի մասին պատկերացում կարելի է կազմել Քյարամի քուչում։ Այս փողոցը այսպես է կոչվել իր սեփականատիրոջ առևտրական Քյարամի անունով։ Ենթադրվում է, որ Դիլիջանը հին հովք բնակավայրն է, որը Արշակունի արքաների ամառանոցն է։ Անգամ դարեր առաջ արքաները չեն կարողացել անտարբեր մնալ այս հրաշալի բնության նկատմամբ։ Քաղաքի մատույցներից ոչ հեռու, հենց Ճամփեզրից սկսվում է Դիլիջանի պետական արգելոցի տարածքը։ Գեղատեսիլ բնությամբ շրջապատված լիճը հանրապետության ամենահայտնի ջրային ավազաններից է, որը հայտնի է իր ջրի մաքրությամբ, մեղմ կլիմայով ու քաղաքային աղմկոտ կյանքից կտրվածությամբ։ Հայաստանը հայտնի առողջարանային երկիր էր խորհրդային տարիներին։ Յուրաքանչյուր ամառ հսկայական միության տարբեր ծայրերից մարդիկ գալիս էին հանգստանալու հայոց անտառապատ ու բուժիչ ջրերով հայտնի վայրերում։ Պարզլիքը մեկն էր դրանցից։ Գոշավանքը կամ Նոր Գետիկի վանքը 12-ից 13-րդ դարերի ճարտարապետական հուշարձան է։
Հուշարձանախումբը 1188 թվականի երկրաշարժից ավերված Գետիկ վանքի տեղում հիմնադրել է Մխիթար Գոշը Իվանե Զաքարյան իշխանի աջակցությամբ եւ այն անվանել Նոր Գետիկ։ Վանական համալիրը Գոշավանք է վերանվանվել նրա մահից հետո 13-րդ դարի առաջին կեսին։ Մխիթար Գոշը դատաստանագրքի հեղինակն է, ժամանակի հայտնի հոգևորականներից մեկը, որի անվան երկրորդ բառի Գոշի ծագման պատմությունը քչերին է հայտնի։ Մի օր երազում Աստված նրան ասում է, թե Մխիթար, 7 տարի բերքի առատություն է լինելու, 7 տարի էլ չորություն։ Առատության տարիներին պաշար հավաքի, ժողովուրդը նեղություն չքաշի։ Մխիթարը մեծ ամբարներ է կառուցել տալիս, մեծականակ մթերք հավաքում եւ ժողովրդին հրկում սովամահությունից։ Սովի տարիներին յուրաքանչյուր օր ամեն ընտանիքի մեկ գուշ հայտե աման ցորեն բաժանելով։ Այստեղից էլ ժողովուրդը նրան գուշ կամ Գոշ է սկսում անվանել։ Գոշավանքը հայ եկեղեցաշինության պատմության մեջ ուրույն տեղ է գրավել, այստեղ կանգնեցված վարպետ Պողոսի ասեղնագործ խաչքարերի շնորհիվ, որոնք կերտվել են 13-րդ դարի վերջին։ Պողոս վարպետի ասեղնագործ խաչքարը ժամանակին զարդարված է եղել տարբեր չափերի բնական թանկարժեք քարերով։ Սակայն համալիրի հոգևոր սպասավորները չեն կարողացել դիմակայել մոնղոլ թաթարական ռոսակախմբերի հարձակումներին ու դրանցից մեկի ժամանակ Գոշավանքն ընկել է եւ թալանվել։ Գոշավանքի տեղում Կիկլոպյան ամրոց է եղել, այն մասամբ պահպանված է։ Տարբեր աղբյուրներում Գոշավանքը հիշատակվում է որպես վարժարան, համալսարան, ջեմարան, որտեղ ուսուցանվել են տարբեր լեզուներ, ճարտասանություն, երաժշտություն, կրթություն, նկարչություն։ Հայտնի է նաև, որ այստեղ կրթություն է ստացել ժամանակի ամենահայտնի գործիչներից Կիրակոս Գանձակեցին։ Անապատ Եզակի այդ հուշարձանին հասնելու նպատակով պահանջվող շուրջ 1 ժամը կանցնի ինչպես 1 վայրկյան։ Հայտնի է, որ այն պաշտամունքային վայր է եղել դեռևս քրիստոնեություն ընդունելուց հազարամյակներ առաջ եւ նվիրված է եղել աստվածուհիներից մեկին։ Քարայրը անապատ է անվանվել քրիստոնեության վաղ շրջանում, երբ դեռևս հեթանոս վերնախավի հալածանքներից այստեղ ապաստանել են մի քանի վանական ու քրիստոնեական միաբանություն ստեղծել։ Անապատ քարայրից մի արահետ է ձգվում, իջնում դեպի Խորունգ ձորը եւ ավարտվում Հալա գետի հովտում։ Գետի հովիտը անչափ գեղատեսիլ է։ Դեռևս տարիներ առաջ այստեղ հանգստավայր է կազմակերպվել։ Ծառերի կատարներին փայտաշեն սենյակներ են կառուցվել։ Տեղի բնափայտից սրճարան։ Յուրաքանչյուր ամառ այստեղ են գալիս վայրի բնության գրկում հանգստի սիրահարները։
Մարդու հոգևոր կատարելության ձգտումը երբեք սահմաններ չի ունեցել։ Իսկ քրիստոնեությունն էլ ավելի է ամրացրել երկրայինի եւ երևակայականի սահմանագիծը։ Դա հաճախ նկատելի է, երբ ուշադիր ուսումնասիրում ես հոգևոր կառույցները։ Այս առումով մեր տաճարներից մեկն իր ճարտարապետական կառուցվածքով ուղղակի եզակի է, ոչ միայն հայկական եկեղեցաշինության, այլ քրիստոնեական բոլոր սրբավայրերի մեջ։ Բավական է միայն ասել, որ այն Հայաստանի միակ եռահարկ եկեղեցին է, եւ որ միայն այստեղ կարելի է տեսնել Հայր Աստծո ամբողջական պատկերը։ Մինչ Նորավանք գնալը ուզում եմ մի ընկերական խորհուրդ տալ բոլոր նրանց, ովքեր դեռ չեն եղել այնտեղ։ Անպայման այցելեք, թեկուզ հենց մոտակա օրերին, հակառակ դեպքում մեծ բան կկորցնեք։ Գնացինք Նորավանք։ Վայոց ձորի ամենահայտնի հուշարձանը թերևս Նորավանքն է։ Նորավանքը Հայաստանի միակ եռահարկ եկեղեցին է։ Եկեղեցիներից առաջինը, Սուրբ Կարապետը, կառուցվել է 9-րդ դարում։ 13-րդ դարում տեղանքը սելջուկ թուրքերից ազատագրելուց հետո կառուցվել է ևս մեկ վանք՝ Նորավանքը։ Եկեղեցու մուտքի վերնամասում փորագրություններ են, որոնցից ամենաբարձրը օրբելյան տոհմի զինանշան արծիվն է։ Ապա տիեզերքի խորհրդանիշն է, հետո պատուհան է, որի մի կողմում գրառում կա՝ «Բուրդել իշխանած իշխան»։ Եկեղեցու այս ճակատը իր կատարման արվեստով եզակի է ոչ միայն Հայաստանում։ Սա ողջ աշխարհում միակ եկեղեցին է, ուր պատկերված է մահվանից հետո հոգու հնարավոր բոլոր հանգստարանները։ Նորավանքի տարածքում եկեղեցիներ են եղել դեռևս 4-ից 5-րդ դարերում։ Դրանց փլատակները եւ պահեստարան հորը պահպանված են առ այսօր։ Հետաքրքիր է նաև մյուս եկեղեցին։ Մարդկության պատմության մեջ միակ եկեղեցին է սա, ուր Հայր Աստված պատկերված է ամբողջությամբ։
Ընդհանրապես, քրիստոնեությունը արգելում է պատկերել Աստծուն։ Ինչպես կարելի է կերտել նրան, ում չես տեսել, ու միայն աչքն է երևացել մարդկանց։ Հայր Աստծու մորուքի մեջ մի թռչուն է, կյանքի խորհրդանշան։ Աստծու կողքին Մարիամ Աստվածածինն է, Քրիստոսը ձեռքին։ Սա այն եզակի եկեղեցիներից է, որ երեքն էլ պատկերված են մոնղոլոիդներին բնորոշ շեղ աչքերով։ Ասում են, մոմիկը նման հնարքի է դիմել, որպեսզի սելջուկ թուրքերը նրանց մեջ իրենց տեսնեն ու չավերեն եկեղեցին։ Նրա մտահղացումը ծառայել է նպատակին։ Նորավանքը կանգուն է առ այսօր։ Հայաստանն առաջին քրիստոնեական պետությունն է։ Համայն աշխարհում մենք ենք առաջին անգամ պաշտոնապես ընդունել քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Եվ հենց մեր քրիստոնյա պապերի ընտրած ճանապարհն էր, որ պատմության լաբիրինթոսներից մեր ժողովրդին դուրս բերեց եւ հասցրեց այսօրվան։ Այն, ինչ ունենք այսօր, մեր հավատքի շնորհիվ է։ Եվ այն, ինչ ցավոք կորցրեցինք ճանապարհին, նորից հավատքի, բայց թուլացած հավատքի պատճառով եղավ։ Ակամա սկսեցի խոսել հավատից, քանի որ քիչ անց ուղևորվելու ենք քրիստոնեության բնորաններից մեկը՝ Խորվիրապ։ Արարատի մարզում է գտնվում պատմական Խորվիրապ համալիրը։ Առաջինը, ինչ աչքի է ընկնում, Խորվիրապի վերթապարիսպներն են՝ բարձր ու ամուր, պաշտպանական աշտարակներով։ 1666-69 թվականներին կառուցվել են վանքի պարիսպները և ներսում գտնվող շինությունները։ Հայաստանում քրիստոնեության տարածումը ուղեկցվել է հրովուսերով, քրեականության ու պատմության ոչնչացմամբ։ Գրիգոր Լուսավորչի կյանքի ամենաբարդ հատվածը անցել է այստեղ։ Այս տարածքում գտնվել է հեթանոսական Հայաստանի արքունի բանտը, ուր 13 տարի բանտարկված է եղել Գրիգոր Լուսավորիչը։ Հետագայում արքունի բանտի տեղում կառուցվում է եկեղեցի։ Խորվիրապը հայ միջնադարյան կամ վաղ քրիստոնեական շրջանի ճարտարապետական գլուխգործոց դժվար է որակել։ Այս համալիրը ի սկզբանե կառուցվել է որպես ուխտատեղի։ Ներկայումս համալիրը բաղկացած է երկու եկեղեցուց,
որոնցից առաջինը 1662 թվականին կառուցված մատուրն է, երկրորդը 17-րդ դարի Սուրբ Աստվածածինը։ Հայոց առաջին պատրիարքի բանտախուցը գտնվում է Սուրբ Գևորգ եկեղեցում։ Առ այսօր էլ պահպանված է այն անցքը, որով համաձայն ավանդության պարավ Նիկին ամեն օր հաց էր հասցնում բանտարկված Գրիգոր Լուսավորչին։ Հավանաբար հավատն ու հայրենիքի նկատմամբ անսահման մեծ սերն է եղել մեր պապերի ամենահզոր զենքը, որոնցով նրանք դիմակայել են ամենամեծ փորձություններին ու գտել իրենց տեղն արևի տակ։ Մեր հավատի ապացույցներն այնքան են, որքան հազարամյա պատմության վկաները։ Մինչ նոր վկայություններ, կհանդիպենք մի քանի օրից։